Հիշում ես, մի ամիս առաջ քո գազելի մեջ խաչմերուկի վրա կանգնած սիգնալների ներքո Բասիկա ո՞նց հասկանամ Սա տատիկին է սա Ամուսնանանք Պատկերացնում ես ես գյուղացի աղջկա շորերով եմ Իսկ դու սովորական հավիվի հագուստով Ոչ խարին գրկած Բարև ձեզ, Եղիշայի հորաքույն եք? Չէ, հոպարը Ով այս կինը? Իսկ ինչի ես ատոմային բոմբա Ես կսպան եմ քեզ այա Fight round 1 Եվ էր համանի ադրի Եղիշե, ինչ է կատարվում ես տեղ? Բարի Զաբել Մնացել էր դուել գայր ու հիմա լրիվ լավ կլնի Եղիշեի բլոկնոտը Այսօրվա դիմաց գրված էր լուսի, քննություն, գայլը պիտի ուտի նապաստակին թեմայով Զգուշացեք կանայք են Քո անունն էլ Մարիզաբել էր, չէ? Մարիզաբել, Կատարինա Աննա Մարիա Դելուսիա Անտուանետա Ֆոնտերնետ էր Հովնանյան, Քորդիլյակ Դու էլ ապրես, Կադիլյակ